Իսկ ես դրել ես տաքսիստի տեղ, ինձ էլ պարսիկ տուրիստի տեղ ուզում ես կլպես, հա։ Չկա տենց բան։ Շորից չխաբնվես հանկարծ, էս մասկիրովկա է, որ պապան չճանաչի։ Մուշեղ ախր, ես գիտեմ, որ Տամարան այդ գումարն ունի։ Դու էլ իմ ախպերն ես, քեզ խնդրում եմ, որ այդ գումարը իրանից վերցնես, տաս ինձ։ Թե չէ, թե չէ, ես Զապարին ամեն ինչ կպատմեմ։ Ինձ էլ հասկացի, ցավդ տանեմ։ Ցնդել ես, Ֆելո։ Մուշեղ, ես եմ ցնդել, թե դու։ Հələ հակացիդ նայ, ոնց որ հարեմից ելել ես։ Ֆելո։ Էս ո՞վ ա։ Լիկա ջան, ասեմ չես հավատա, Մուշեղն ա։ Մուշեղ։ Էս ի՞նչ ա վիճակդ։ Էս սեռդ ու կրոնդ փոխել ես։ Լսի, քեզ ինչ եմ ասում, հենց հիմա թողում գնում ես ստեղից, թե չէ ատամներդ ու քիթդ փոխելու կարիք կզգացվի։ Մտ հանգստացի։ Հոպար։ Ծեսիկ, ո՞վ է։ Հոպար ջան, ասեմ չես հավատա։ Պարսիկ տուրիստ ա, երևի մեր շենքում վարձով տուն ա ման գալիս։ Ա, գիտես չէ, ինձ միշտ հետաքրքրել է, թե սոնց կնիկ մարդիկ ինչ դեմք ունին։ Հələ 100 000 դրամ տամ, դեմքը կբացե տեսնի։ Ուալի ասեմ հոպարի հետ է փողլամայի կտա սալամ։ Լավ էլ ֆրանսերեն ժառի տեսնում, լախանա։ Անասուելի։ Այսօր է Տամարի ուահելի փողը կու դա։ Ինչ ես։ Չէ, հոպար ջան, ասում ա, համաձայն չի, էդ իրանց կրոնին դեմ ա։ Ա, նամուսով աղջիկ երամ։ Ես մեռածի աչքերում նայ, ինչ-որ հայ եղնի։ Է, հայ չի։ Լավ, ես երթամ, քանի տեսադաշտից ես չեմ կորցրել։